Ինչին պետք է ուշադրություն դարձնել ցանցային ընկերություն ընտրելուց։ Եթե արդեն ոլորտը ուսումնասիրել եք և այն ձեզ դուր է գալիս, պետք է ընտրել ընկերության առաջնային ամենակարևոր կետը։ Դա հետևյալն է, որ տվյալ ընկերությունը լինի օրինական այն երկրում, որտեղ որ դուք ապրում եք, որպեսզի կնքեք պայմանագիր ու զարգացնեք սեփական բիզնեսը։ Հաջորդը, որ այդ ընկերությունը ունենա պատմություն, ունենա փորձ, ունենա փորձառու նաստավնիկներ, որոնք կարող են ձեզ համար ճանապարհ հարթել և լինել օրինակներ ձեր զարգացման հարցում։ Եվ դրա մեջ մտնում է նաև ունենալ փորձառու նաստավնիկներ։ Կարևոր կետերից մեկը՝ մարդ, ով ձեզ կսովորեցնի, մարդ, ով ձեզ կուղղորդի բոլոր հարցերում, քանի որ այս բիզնեսը մենակ զարգացնել հնարավոր չէ, որպեսզի ամեն մանրուք քննարկվի, վերլուծվի ու սովորի փորձառու նաստավնիկից, ով ունի սեփական փորձ։ Հաջորդ ամենակարևոր կետը՝ դա այն ապրանքն է, որ ներկայացնում է տվյալ ընկերությունը։ Դա պետք է լինի այնպիսի ապրանք, որից դուք կարողանաք օգտվել, որը ձեզ համար պիտանի ապրանք լինի, ավելի ցանկալի կլինի, որ դա լինի առաջնային օգտագործման և սպառողական ապրանք, որովհետև ցանցային ընկերություններում մարդիկ պետք է լինեն տվյալ ընկերության մշտական հաճախորդ, օգտվողը, հետևաբար այնպիսի ապրանք պետք է լինի, որ դու կարողանաս անընդհատ գնել տվյալ ապրանքը և օգտագործել, այսինքն պետք է որակը, գինը և տեսակը համապատասխան լինի, որպեսզի ստիպված չլինեք վաճառել կամ լրացուցիչ ծախս անել այդ ապրանքից, հետո կուտակում ունենալ։ Ես օրինական բիզնես եմ զարգացնում գրանցված Հայաստանում, Ռուսաստանում և մի շարք այլ երկրներում։ Ունեմ գործընկերներ, ովքեր օրինական բիզնես են զարգացնում, ընկերություն ունի բավականին լուրջ հաջողություններ։ Ովքեր կցանկանան ունենալ լուրջ հաջողություններ, դրեք պլյուս։